Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ, ընդդիմադի շարժման շարքերը գնալով նոսրանում են, իսկ շարժման առաջնորդ Բագրատ Գալստանյանի և նրա կողմնակիցների ագրեսիան զուգահեռ աճում է։ Երեկ երեկոյան Սուրբ Աննա եկեղեցու մոտ Գալստանյանը հայտարարել է, թե հետխորհրդային բոլոր երկրներից միայն Հայաստանում է, որ եկեղեցին ոչ մի գումար չի ստանում պետությունից։ Մեկնաբանելով եկեղեցին հարկելու անհրաժեշտության մասին ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի հայտարարությունը, Գալստանյանը կրկին վիրավորանքներ է հասցրել։ Հիմա փետուրով մարդիկ վեր են կացել և ասում են, որ պիտի հարկենք, նայք, դարձյալ պիտի գնան վեհապար հայրապետի դեմ ծնկի գան, որ այդ գործունեությունը թույլ չի տալիս իրականացնել։ Հատուցման պահանջ պետք է դրվի այս մարդկանց առջև։ Ուրեմն 19-րդ դարի եկեղեցիներ ունեն այսօր, որոնք այս կամ այն ճամփով բռնագրաված են, ավերակների են վերածված և այլն։ Եվ հայ եկեղեցու գույքը այսպես կոչված, հոգևոր մշակութային արժեքները, եկեղեցիները պետք է վերադարձվեն եկեղեցուն։ Եվ այն տեսքով, ինչ տեսքով իրենց բռնագրավել են, այստեղ գտնվող ուրը, քիչ ներքև, կինո Մոսկվայի տարածքը ինքնին Սուրբ Պողոս Պետրոս եկեղեցին է եղել, որ սովետական շրջանին հողին են հավասարացրել, այս կաթողիկ է եկեղեցու կեսից ավելը չկա, գոյություն չունի։ Եվ այս բոլորի դիմաց ոչ մի անգամ պետությունը հատուցում չի արել։ Մատենադարանը վերցեք, ամբողջ ձեռագրացանկը, գոնե այն զանգվածը, որը սովետական կարգերի հաստատումից հետո բռնագրավեց Մայրաթորից և բերվեց այստեղ։ Եվ այսպես շարունակ։ Գալստանյանը երեկ էլ ատելության խոսք է տարածել, վիրավորանքներ հասցրել ընդդիմախոսներին։ Գալստանյանը հայտարարել է, թե Հայաստանի իշխանական թևից միայն վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ կխոսի, մնացածները իր բառերով շոշափուկներ են։ Ես մի մարդ ունեմ հետը խոսելու, ուրիշ մարդ չկա, հրապարակում անունը տվել եմ, այդ մի մարդն է, կխոսի, կստանա, չի խոսի, են մնացածը շոշափուկներ են։ Ես էլ ավելորդ բաներ չեմ ասում, որ կարող է իրենք ամբիոնից մի բան ասեն, թակում կան ուրիշ բան ասեն, իրենք ինչ են ասում, ինչ չի հետաքրքրում։ Ադրբեջանական և թուրքական իշխանությունների թեզերը մեկին մեկ իրենց թեզերն են, մեր մասով է շարժման մասով։ Մի բար չեմ չափազանցնում, այս երկու օրը կտրվեն բոլոր բացատրությունները։ Իրենք խեղճանում են թշնամու կողմից արտահայտված յուրաքանչյուր մտքի դիմաց, ասում էր, չէ՞ մի քանի օր առաջ Ալիևն ասում էր, որ ես եմ թելադրելու, ես եմ խոսքը ասելու, և ոչ մեկ չի կարող դրան հակադարձել, իմ ասելիքով պիտի լինի ամեն ինչ, չորս գյուղ առանց կրակ, դուք ինձնից լավ գիտեք այդ թեզերը, դրանց թող պատասխանեն, ոչ թե հարցակվեն իրենց սեփական, այլևս ոչ սեփական ժողովրդի վրա։ Կիրակի օրը շարժման առաջնորդը ելույթ էր ունեցել Սուրբ Աննա եկեղեցում, որտեղ նրա կողմնակիցները հրելով դուրս էին մղել մի քաղաքացու, որը հարց էր տալիս շարժման առաջնորդին։ Դիտպանպես եկել։ Հանգստացեք, հանգստացեք։ Հանգստացեք, հանգիս, ժողովուրդ ջան։ Ես հարևանի տղա չունեմ այդպես։ Ոչ էլ ունեց։
Բագրատ Գալստանյանը նաև հանդիպել է մոտ 2 տասնյակ քաղաքական ուժերի, ապա հայտարարել, թե բոլորը համամիտ են, որ վարչապետի թեկնածու հենց ինքը լինի։ Գալստանյանը նաև Սուրբ Աննա եկեղեցուն վիրավորական արտահայտություններ էր արել իրեն չմիացող քաղաքական ուժերի նախկին վարչապետ Արամ Սարգսյանի հասցեին։ Այնքան ինչ ասեմ, համարձակություն ունի, ցինիզմով պարուրված, ես չեմ տեսել, բայց տեղեկատվությունը փոխանցում են, օրը 4 անգամ անընդհատ ինձ անդրադառնում, էլ խաչով, տերտեր, էլ ինչ իմանամիչ, ինչ ասես ասում եմ, թող համազգեստը հանի, կարգալույց լինի, մի խոսքով, այն մնացած բաներն էլ չեմ, ռուսական նարատիվներ, այդ էլ նոր բառ են սովորել, նարատիվ, ռուսական, կամ նարատիվ են ասում, կամ կոնտենտ սովորել են, ուրեմն հստակ ասում եմ, Արամ Սարգսյան Զավենի որդի, ես մյուսների պես քեզ չեմ ասելու, Վազգեն Սարգսյանի մեր սպարապետի քույր, օփլով, չեմ ասելու, ինձ թույլ չեմ տա, ինձ թույլ չեմ տա դրանք ասելու քեզ, որովհետև չեմ ուզում վիրավորած լինել, բայց հստակ ասում եմ, ես եղբայր չեմ ուրացել, իմ եղբոր, իմ եղբոր արձանը չեն պղծել, իմ սպարապետի արձանն են պղծել, բայց իմ եղբորը չեն պղծել, իմ եղբոր Վաստակը ամբողջությամբ չեմ փաթաթել և արծաթի հետ մի կշռի և մի նժարի վրա դրել, մի մոռացի ոնց էր խոնարհվում ձեռքիս վրա, աչիս վրա, Գրետա հոգելույս մայրիկից ողջույններ հղելով, թե ինձ, թե Միքայել Սրբազանին, մի մոռացի։ Շարժման առաջնորդից ետ չեն մնում, որոշ դեպքերում էլ գերազանցում են իր կոմնակիցները, որոնցից մեկը ուղիղ եթերում մի խումբ լրագրողների ներկայությամբ է հայհոյանքներ տվել։ Բաժանարար գծեր քանդելու անհրաժեշտության, սիրո և հանդուրժողականության մասին խոսող Բագրատ Գալստանյանի գլխավորած շարժումն ատելության և հայհոյանքի այնպիսի դոզաներ է արտանետում, որ անգամ իրավապաշտպաններն են արձանագրում և նման պայմաններում էլ հայտարարում են մայիսի 26-ին շարժման 3-րդ փուլ սկսելու մասին։ Ազգային ժողովրդավարական բևեռի ղեկավարներից Վահե Գասպարյանը հայտարարել է, թե մայիսի 26-ին կսկսեն, մայիսի 28-ին կավարտեն։ Բևեռի մեկ այլ անդամի 52-ամյա Վարդան Հակոբյանին էլ հետախուզում են հայտարարել կալանքի որոշում կայացրել YouTube-ում իր ալիքում բռնություն գործադրելու հրապարակային կոչեր հնչեցնելու բռնության քարոզի համար։ Ի վերջո ուր է տանում այս ռադիկալացումը կգոլորշիանա, թե գործողության կվերածվի։ Որ Բագրատ Գալստանյանի թիկունքում կանգնած արմատական և Ռուսաստանի ազդեցության տակ գտնվող ուժերը վաղուց հատել են հանրային կարմիր գծերը, բոլորովին նորություն չէ, արդյոք վերջերս շարժմանը միացած ուժերը ևս սկսում են հայհոյանքի և ատելության պատասխանատվությունը, համենայն դեպս հրապարակային դատապարտում մինչ այս պահը չենք լսել։ Հատկանշական և մեկ այլ օրինակ, 3 կալանքից ազատել են 2 բլոգերներ, որոնք կալանավորվել էին ուղիղ եթերում հայհոյանքներ տալու համար, այս որոշմամբ դատական համակարգն ուղերձ է հղում, որ հայհոյողների թիկունքում է, սա իհարկե խոսում է գործող իշխանության ապիկարության դատական համակարգը առողջացնելու փոխարեն այն ավելի այլասերելու մասին։ Այս և այլ թեմաներ տաղավարում քննարկելու եմ Լիլիթ Դալաքյանի հետ, Տիկին Դալաքյան, ողջույն, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես մենք տեսնում ենք, շարժումը մտնում է 3-րդ և վճռական փուլ, արդեն հայտարարվել է մայիսի 26-ին հանրահավաքի մասին, ընդհանրապես այս պահին ինչպես է գնահատում շատերի բնորոշմամբ, արագ գոլորշիացավ այս շարժումը, շատերը նշում են, որ գնալու է ավելի ռադիկալացման, ինչ եք դուք
նշում եւ ինչպես է գնահատում այս փուլում շարժման այս ընթացքը։ Ես իմ նախորդ հարցազրույցներում էլ նշել էի, որ ամսի 15-ից հետո չի ավարտվի շարժումը, այլ հնարավոր է նոր թափ հավաքի, բայց նոր թափ ասելով մենք ինչ նկատի ունենք, ոչ թե ժողովրդի առավել մեծ զանգվածներ կգնան շարժման ետևից, այո, նոսրացել են եւ դա իրենց այս հռոտորաբանության եւ իրենց շրջապատի արդյունքն է, Բագրատ Գալստանյանի, նոր թափ հավաքել նկատի ունեմ ավելի բիրտ մեթոդների կդիմեն, դուք տեսնում եք իրենց բառապաշարները փոխվում, ոստիկաններին են հայհոյում, գուցե անկարգությունների դիմեն, գուցե սահմանում հրահրումներ անեն, այսինքն կգնա ոչ թե մարման, այլ ակտիվացման, բայց թվականակի առումով չէ, իրենց գործողությունների եւ անօրինականությունների առումով, սա իհարկե ցույց է տալիս, դուք շատ ճիշտ նշեցիք, Հայաստանի իշխանությունների ան ողնաշար շատ ներողություն կարգավիճակը, որովհետեւ երբ որ ժողովրդին օրը ցերեկով մարդկանց Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին Բագրատ Գալստանյանը նշում է, որ ժողովրդին վիրավորում է իշխանությունը, թե տարանջատում է, դուք եք վիրավորում ժողովրդին, այդ ժողովուրդը 10,000 մարդ չի, 20,000, նույնիսկ 30-40 չի, ժողովուրդը լայն հասկացություն է, ժողովրդի անունից մի խոսեք, դուք ժողովրդին մի վիրավորեք եւ ավելի վատը մի եղեք, քան այսօրվա իշխանությունները, որոնք իհարկե շատ թերի են կատարում իրենց բարթավոր։ Տիկին Դալակյան, մենք տեսանք նաեւ Բագրատ Գալստանյանի կողմից վիրավորական արտահայտություններ Ալեն Սիմոնյանի, ընդհանրապես իշխանության նաեւ հասցեին, անդրադարձավ երեկ Ալեն Սիմոնյանի հայտարարություններին, ընդհանրապես պետություն եկեղեցուն հարկելու հետ կապված, եւ ընդհանուր առմամբ ինչպես եք գնահատում Գալստանյանի կողմից կոնկրետ այսպես վիրավորական հռետորաբանություն օգտագործելու եւ անարձագանք հետ մնում, ընդհանրապես իրավապաշտպաններն էլ են խոսում այն մասին, որ անթույլատրելի է այս հռետորաբանությունը, միշտեր Գալստանյանը համերաշխության սրբազան պայքարի մասին էր ազդարարում, ասում էր սևեր սպիտակներ չեն լինելու, եկել էր այդ համերաշխությունը այսպես ասած հասարակության մեջ ձերմանելու։ Ինչ վերաբերում է Ալեն Սիմոնյանին, Արամ Զավենի, Սարգսյանին ուղված վիրավորակները, իրենք թող պատասխանեն, մենք փաստաբան չենք, բայց որոշ փաստեր ես ուզում եմ մի հատ հասկանանք։ Ալեն Սիմոնյանին պատասխանում է, որ եկեղեցին հարկվում է, որ եկեղեցուց վերցվել են, չէ, իրենց սեփականությունը։ Նախ, սովետական միության մասին է խոսում Գալստանյանը, այնտեղ իրեն պաշտպանող ուժերի մեծ մասը ռուսամետ կողմնորոշում ունի, դե թող Բագրատ Գալստանյանը կանգնի եւ ասի, որ այո, սովետական միությունը ուրեմն շատ վատ քաղաքականություն է վայել Հայաստանի Հանրապետության հանդեպ, մտավորականներին գլխատել է, Հայաստանի Հանրապետության տարածքները անընդհատ զիջել է, այսօր որ իրենք Արցախը փրկում են, դե թող պատմական գնահատական տան սովետական միության իրավահաջորդ Ռուսաստանին եւ ասեմ, որ սովետական միությունը անօրինական Ստալինի որոշմամբ, Կովբյուրոյի որոշմամբ Լեռնային Ղարաբաղը հանձնել է Ադրբեջանին, եթե սովետական միությունից դժգոհ եք, Հայաստանի Հանրապետությունը ինչ կապ ունի դրա հետ, դե մի հատ այդ հարցերը բարձրաձայն եք, այսքան սովետական միությունն է Լեռնային Ղարաբաղը տվել, երբ որ դա կասեն, ես կհավատամ, որ իրենք անկեղծորեն քննադատում են սովետական միությունը։ Երկրորդը, ինչ վերաբերում է հարկելուն, ես իհարկե չեմ կարող պնդումներ անել, բայց տարիներ շարունակ նշում են, որ եկեղեցու որոշ բարձրաստիճան պաշտոնյաներ շատ ավելի հարուստ են, քան ասենք ժողովրդի մեծ զանգվածները, ունեն սեփականություն անօրինական եւ գուցե եկեղեցին լավ է մեր մոտ հարուստ է, այլ հարցը, որ եկեղեցին է հարուստ, Բենտլի, սուպերմարկետները, ես չեմ կարող ապացուցված դա չի, բայց եթե եղել են հայտարարություն եւ դատարանչի դեն դիմել ուրեմն եկեղեցականները եւ չեն ասել, որ այդպիսի բան չկա, ուրեմն մենք կարող ենք ասել, որ դա փաստ է, չէ՞, դե դիմեք դատարան, դատի տվեք այդ մարդկանց, ընդհանրապես մեր կաթողիկոսը ինչ-որ պասիվ դիրքում է, շնորհակ իր անունից են խոսում, բայց մի հատ ես կխնդրեի ինքը բացատրություն տար այդ իր նկատմամբ մեղադրանքներին եւ արդյոք կիսում է այս անձնավորության, որտեղ արդեն որևէ հարգանք չի ներշնչում, բայց բոլորին վիրավորելով, ով ինձ չի միանում, քաղաքական դաշտից դուրս կմնա, այս ինչ խոսույթ է, այս ինչ է նշանակում։ Կամ Արամ Սարգսյանի հասցեին էլ լսեցիք մեղադրանքները եւ նաեւ ես եղբայր չեմ ուրացել այսպիսի հռետորաբանության։ Հետաքրքիր բան է ասում, ես Արամ Սարգսյանի պաշտպանը չեմ, բայց եղբայր ուրացել ինչ առումով, որ վարչապետ դարավ Ռոբերտ Քոչեյանի օրոք, որը Արամ Սարգսյանը միշտ կասկածներ է հայտնել, որ կապ ունի հոկտեմբերի 27-ի հետ, էտա ուրացել, գուցե այո, այսինքն Բագրատ Գալստանյան ուզում է ասի, որ Ռոբերտ Քոչյանը կապ ունի հոկտեմբերի 27-ի հետ, դա է ուրացել,
Այդ թող Արամ Սարգսյանը պատասխանի, իսկ ինչ վերաբերում է նրան, թե ինչ ուժեր են իրենց միացել, ես տեսանք Էդվարդ Շահրամազանովի հայտարարությունը, չնայած հանրապետականի իբրև թե իրենց հետ է, բայց հանրապետականի ակտիվ գործիչներ եւ միայն նա չէ, նրան պաշտպանեցին որոշ հանրապետականներ, ասում են, որ այս շարժումը ըստեյության հաջողության չի հասնի, որտեղ իրար վիրավորող վերջին բարերն ասող մարդիկ, որոնք ունեն հսկայական տարբերություններ, մեկը իբրև թե արևմտա մետա, մյուսը ռուսա մետա, միացել են Հայաստանը փրկելու համար։ Մեկը ասացին, չէ՞, Ռոբերտ Քոչարյանի վրա գործը հարուցել, միացել է Ռոբերտ Քոչարյանին։ Էս ի՞նչ համախմբում է, ես չեմ հասկանում։ Նիկոլ Փաշինյանը ավելի շատ կարա միանա իրանց հետ, քան այդ մնացած ուժերը։ Տիկին Դալակյան, փաստում եք, որ այս շարժումը հաջողելու ոչ մի հնարավորություն չունի, անգամ եթե այսպես գնա ավելի ռադիկալացմանը, որովհետև մենք լսեցինք նաև նրանց միացած ազգային ժողովրդական բևեռի հայտարարությունները, որ 26-ին սկսում են ըստեյության 28-ին ավարտին են հասցնելու։ Ինչի է այդքան կարճ կյանք են շարժմանը տալիս։ 28-ի շարժումն է ավարտվելու։ 28-ին բանը հաղթանակով, իրենց հաղթանակով։ Դե ես այլ տեսակ եմ կարողամ ասել, 28-ին կարող ավարտվի։ Չէ, գիտեք, արդեն արժե զրկում են, մի ժամ 20 րոպեից չգնա, հեսա գնալու է Իշխան Սաղաթելյան, վրանից չեմ գնա, մինչև չգնա Արտուր Վանեցյան, ինչքան կարելի է արժե զրկել։ Դե եթե 28-ին չգնա, մենք կարող ենք վերջապես ԱԺԲ-ին ասել, դե տեր կանգնեք ձեր խոսքին։ Եթե գնա, ես կգամ հրապարակային ներողություն կանտրեմ, այսինքն եթե բան եք ասում, դրա համար ժողովուրդը ձեզ չի միանում, դնում եք նպատակ, չեք հասնում, ասպեք լավ 20 օրից, լավ մի 30 օրից, այդպես չի, սա ցույց է տալիս, որ այս շարժումը ընդամենը շիրմա է, սա իրականում լուրջ շարժում չի, այս շարժման նպատակը ընդամենը երկում խժդժություններ իրականացնելն է, իսկ եթե այս իշխանությունները այս շարժման ֆոնին գնան ընտրությունների, չնայած անդադար հերքում են, ես միշտ ասում, սա նշանակում է, որ սա փոխշահավետ շարժում է, իսկ ինչ վերաբերում է հաջողության հասնելու, նայած իրենք հաջողություն ինչ են հասկանում, հաջողություն հասնել ներեցեք սահմանի վրա խժդժություն ապահովել, ապահովել իրավիճակ, որ Ռուսաստանը կարողանա այստեղ ներթափանցել, որն է, չգիտեմ։ Տեսեք, ի վերջո Տիկին Դալակյան, իբրև քաղաքագետ, ինչ եք կարծում, ուր է տանում այս ռադիկալացումը, որովհետև ակնհայտ է նրանց ռադիկալ հայտարարությունները, կգոլորշիանը, թե օրինակ գործողության կվերածվի, որն ավելի վտանգավոր է ըստեյության։ Քանի որ Բագրատ Գալստանյանը ինքնուրույն գործիչ չէ, ուզում եի ասել քաղաքական, ինչ նշանակում ինքը մեր տեխնացուն, այդ անձնավորությունը երբ քաղաքացի է, դա համալսարանը հակասում է։ Հասկացանք, Ռոբերտ Քոչյանը համալսարանը հակասելով դարրել է նախագահ, եթե դուք էլի այդ ճանապարով եք գնում, այլ հարց է, ուրեմն խնդրեմ, միշտ համալսարանը ոտնարելով եկեք իշխանություն վերցեք։ Երկրորդը, շարժման մարելու մասին, սա Ռուսաստանից ուղղորդվող շարժում է, ես արդեն դրա մեջ կասկած չունեմ, ինչու։ Սկզբում ես փորձում էի հերոստատու ները կասեն արդարացիորեն օբյեկտիվ տեսնել ինչ կլինի, բայց այն ուժերը, որոնք միացել են այս անձնավորությանը, բոլորը պրոռուսական են, այն մի ուժը, որի իբրև թե արևմտամետ է, միացել է պրոռուսական ուժերի հետ, չենք հասկանում ինչ օրակարգով, այսինքն միայն Փաշինյանին հերացնելու համար արժի միանալ այն ուժերի, որոնք գուբերնիա են ուզում Հայաստան դարձնել եւ որի նկարը խաչքաշելով դնում են օպերայում, չգիտեմ, սա մի քիչ կասկած է հարցում նրանց արևմտամետության պահով։ Ռուսաստանը սրացման է գնալու այստեղ։ Ռուսաստանը, ես չգիտեմ, Փաշինյան-Պուտին հանդիպմանը ինչ է քննարկվել։ Եթե Փաշինյանը կարողացել է այնպեսի առաջարկ անել Վլադիմիր Պուտինին, որից նա չի կարողացել հրաժարվել, գուցե ոչ, ընդ կգնա մարմար։ Իսկ եթե Փաշինյանը իրոք փորձում է Հայաստանը տանել դեպի արևմուտք եւ Պուտինը փորձում է դա կանխել, իրենք մեթոդներ ունեն, ասում են մարդիկ են բերել, դեռ Ռուսաստանը խժդժությունների կգնա, բայց մեծ զանգվածներ չի հավաքի։ Այլ հարցը, ես միշտ ասում եմ, 500 հոգով էլ կարելի է երկրում վիճակը ապակայունացնել, սա արդեն ԱԱՑ եւ ոստիկանության գործն է, բայց ոչ թե ԱԱՑ պահեստազորների, սպաների, որոնց ոչ մեկ չի ճանաչում եւ մեսօր միացել են Բագրատ Գալստանյանին, չենք հասկանում ռուսական օրակարգն է սպասարկում, այլ իրոք ԱԱՑ, որտեղ պետք է լյուստրացիա արվեր, որ այսօր ԱԱՑ նախկին պետերը հերթով չմիանան ԿԳԲ-ին։ Ըստեյության խժդժություն կլինի, բայց ամեն դեպքում հասարակության բավարար հատված չի հավաքվի։ Ես վստահ եմ, որ ոչ, որովհետև նախ իրենց շրջապատը դա թույլ չի տա, որ ժողովուրդը նրանց չի ընդունում, երկրորդը հենց Բագրատ Գալստանյանը իր խոսքերով
եւ ամենօրյա պահվածքով ժողովրդին վիրավորով հիասթափեցնում է շատ մարդիկ, որոնք իրեն դրական օրեն էին վերաբերում, իմ շրջապատում եք այն այսօր ավելի վատ են տրամադրված, քան նախկինում։ Եվ ինքը իր բառապաշարով արդեն վանում է մարդկանց իրենց։ Այլ հարցը նույնց եմ ասում, որ կարող է բերեն մարդկանց, ասում էին Ռուսաստանից մարդիկ են բերել, բայց դա 30,000-ից ավել իմ կարծիքով չի լինի։ Հանրահավաքի պիկը ստեղության առաջին, այս շարժման պիկը առաջին հանրահավաքներ, որտեղ 31,700 գուցե մայիսի 28-ի հաղթանակի օրվա հետ կապված էլի այդ պիկը լինի, բայց 50,000 էլ լինի, այ 200-250,000 մարդը, իհարկե շատ նյութը գլխականակի մասին չենք խոսում, բայց դա կարող է իրավիճակ փոխել 30-40,000-ով իրավիճակ դրվայ։ Մենք օրինակ Ռոբերտ Քոչեն ժամը 200,000-ով էլ ընդդիմությունը չէր կարողանում իրավիճակ փոխել, այդ որ այսօր ոստիկանների, որոնք ես ձեզ ասեմ, շատ լավ կատարում են իրենց բարձրացրել այն առումը, որ ես շատ լավ հիշում եմ Ռոբերտ Քոչեյանի մանավանդ իշխանության տարիների ոստիկանությունը ինչպես էր դրսևորում, եւ այսօր որ հողոքում են ոստիկանությունը, ես ձեզ ասեմ, այսօր ոստիկանությունը ավելի ճնշված է, քան հանրավայրի մասնակիցները։ Հետաքրքիր է, օրինակ, հայտնի է, որ ըստ էության այս շարժումը նորություն չէ, որ հատել է բոլոր կարմիր գծերը, բայց այս շարժմանը միացած քաղաքական ուժերը որևէ կերպ չեն հայտարարում, չեն դատապարտում այն ատելության խոսքը, հայհոյանքը, որը մենք լսում ենք շարժման անդամների կողմից։ Ստացվում է, եթե չկա դատապարտող հայտարարություն, նշանակում է նրանք կիսում են այս գաղափարները, վիրավորանքը, ատելությունը, հայհոյանքը։ Շարժման մեջ այնպիսի ուժեր կան, որոնց պետք է տարանջատել։ Օրինակ կա ռադիկալ հատված, քոչարյանական ուժերն են, հանրապետական արդեն չեմ հասկանում, որ հատվածն է այնտեղ, Սերժ Սարգսյանը միշտ այնպես կոմպլեմենտար է, կեսը ներսն են, կեսը դուրսը, Գայք Ծառուկյանն էլ այդպես չէ, Լուսավոր Հայաստանն էլ չէ, երկու հոգի քայլում են շարժման հետ, մի հոգին չի քայլում, որ հանկարծ ճիշտ ժամանակին հայտնվեն ճիշտ վայրում։ Եվ դրա համար նրանք օրինակ այդքան ատելության խոսքեր չեն ասում, իսկ այ ռադիկալ հատվածը, որոնք միշտ է ժողովրդին վիրավորել են, հիմա ես երիտասարդ եմ, բայց հիշում եմ, չէ, Բետեր, Մոսկա, դա Ռոբերտ Քոչարյանի բառապաշարն է, ինչ ենք մենք զարմանում, որ Հայաստան Դաշինքը եւ Բագրատ Գալստանյանը, որը մասնակցել է Քոչարյանի հանրահավաքներին, նույնպես այդ բառերն են, նարատիվն էլ ռուսական բառ չի, նարատիվ բառը ռուսական չի, անգլերեն էլ է նարատիվ, լատիներեն էլ է նարատիվ, այդ նարատիվ բառը ռուսերեն չի։ Հստիկը քաղաքական բառեր է սկսել արտաբերել ծիփազանը։ Այո, բայց պետք է արմատները ճիշտ իմանա։ Հատկանշական եւ մեկ այլ փաստ, հա, 3 կալանքից ազատվեցին երկու բլոգերներ, որոնք ուղիղ եթերում հայհոյանքներ էին այսպես տվել, այս որոշման դատական համակարգը կոնկրետ ուղերձ է հղում իշխանությանը, ինչ եք կարծում։ Դատական համակարգը ես կտարանջատ, այդտեղ առանձին անձինք կան, այո, որտեղ վետինգ չի արվել, հիմա էլի գանք իշխանությունն էին, այսքան քննադատեցին, չստացվի էլի, մենք իշխանության կողմնակիցն ենք, հիմա այս իրավիճակը իշխանության պատասխանատվության տակ է, որովհետև լյուստրացիա չի արվել քաղաքական դաշտում, այն ուժերը, որոնք ընտրակեղծիքների են մասնակցել եւ փաշենը խոստացել էր, որ այլևս չեն լինելու քաղաքական դաշտում, խնդրեմ, ամենաակտիվ պաշտպանն են Հայաստանի, վետինգ էլ չի արվել դատարաններում, դրա համար կան դատավորներ, այո, որոնք գիտեք, հիմա ես միշտ ասել եմ, մարդիկ գումարով էլ կարող են վիրավորել, հայհոյան գրել, դրանով ոչ մեկին վնաս չեն տալիս, իրենք իրենց իսկական քրիստոնյա հետ, ուրեմն եկեղեցու հետ ворթները գիտեն, ով հայհոյում է, վնասում է ինքն իրեն, ուրեմն դիմացին այնքան ճիշտ բան է ասում, որ մնում է միայն հայհոյելը, դրա համար այո, պետք է պատասխան ենթարկել, բայց պետք չի շատ նեղվել։ Տիկին Դալակյան, ընդհանուր առմամբ ստեղծված իրավիճակը մի կողմից փաստորեն շարժումն է, այստեղ ամենօրյա հավաքներ անում Սուրբ Աննա եկեղեցու բակում, մյուս կողմից Տավուշում սահմանազատման, սահմանագծման աշխատանքներն են իրականացվում, առհասարակ ինչպես եք գնահատում այս գործընթացը, շատերը ասում են, որ սահմանազատումը Տավուշից հետո, օրինակ երբ Սյունիք, Վայոց ձոր հասնի, երբ կա անկլավների հարցը, բավականին խնդիրներ են առաջանալու եւ առհասարակ որևէ կետից հնարավոր է այս գործընթացը առաջ ընթացել չունենա, հաշվի առնելով ընդհանրապես Ադրբեջանի դիրքորոշումն ու տրամադրվածությունը, դուք ինչ եք կարծում ձեր այս հարցի վերաբերյալ, նա մի բան էլ ասա, որ Բագրատ Գալստանյանը նշում է, տեսեք Ադրբեջանի թեզերը համընկնում են, դա շատ կարևոր է, ուրեմն այդտեղ էժանագին ռուսական քարոշցություն է, ասեմ ինչ է, Ալիևին ասել են, որ դու անպայման
պաշտպանի Նիկոլ Փաշինյանին, օրինակ Էրդողանը հայտարարել էր, որ իրենք պատրաստ են տեսեք ծիծաղելի, բայց դեռ Ռուսաստանի քարոզությունը դա է, զորքեր ուղարկել Նիկոլ Փաշինյանին օգնելու նպատակով։ Այդ պարզ է, չէ՞, որ դա ծիծաղ է առաջացնում, այսինքն սա ցույց է տալիս, եւ հիմա է Բագրատ Գալստանյանը հղում է կատարում Ադրբեջանի վրա, որ իրենք Ռուսաստանից են բոլորը ղեկավարվում, եւ այդքան մի քիչ խորամանկ եղեք էլ, ուրեմն ժողովուրդը այդքան միամիտ է, որ հավատում է, որ Էրդողանը իրոք գալու է Նիկոլ Փաշինյանին փրկի։ Դա մի կողմ, այլ հարց է, այո, որ մենք քննադատում ենք այս գործընթացը, ես տեսեք այս ուժերը օրակարգը շեղում են կարևոր հարցերից։ Կարևոր հարցեր եք մենք բարձրացնում։ Ձեր եթերում պրոֆեսոր, ես միշտ իրեն մեջբերում եմ, որտեղ նա մասնագետ է, ես մասնագետ չեմ այդ ոլորտում։ Քարտեզագետ Ռուբեն Գալչյանը այն օրը ձեր եթերում ասեց, երեք սյուներ տեղադրված չեն, դա ավտոճանապարհի հարցն է դեպի Թբիլիսի, Մայրուղու կամուրջի հարցն է։ Ինչու դրանք տեղադրված չեն։ Ես լսեցի Արմեն Գրիգորյանի հարցազրույցը, նա չկարողացավ ինձ համոզել Պետրոս Ղազարյանի հետ ուրեմն եթերում, որ Ադրբեջանը Ալմաաթան վավերացնելու է։ Ես միշտ նշում եմ, որ Արադ Միրզոյանը մայիսի 1-ին Ալ-Ջազիրային ասել է, որ Ադրբեջանը չի ցանկանում ամբողջ սահմանի երկայնքով սահմանազատումը Ալմաաթայով անել։ Մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը չի գնալու խաղաղության պայմանագրի ստորագրման։ Հիմա էլ կոմունիկացիաների հարցը կբարձրացնի, անկլավների հարցում միջանցքներ կպահանջի, որպեսզի միանա, դա էլ է Ռուբեն Գալչյանը ասել, չկրկնվեմ, ովքեր են լինելու երաշխավորողները, կվավերացնի Ադրբեջանի խորհրդանը, թե ոչ։ Սրանք հարցեր են, այլ նրանքային ճանապարհները կկառուցվեն, կհասցնենք, թե էլի Լաչինի վիճակում կհայտնվենք։ Այս սրանք հարցեր են, որոնց պատասխանները իշխանությունը պիտի տա, բայց ես գորում գոչունների ֆոնին չի լսվում, եւ այդ մարդիկ, որոնք մեծ վաստակ կարող են ունենալ Հայաստանի օգնելու հարցում, իշխանությունները ես չեմ տեսնում, որ իրենց լսեն։ Այսինքն ստացվում է, որ այսպիսի շարժումը ուղակի մեծ նվեր է իշխանության։ Միանշանակ, էլի սև սպիտակ, նույնիսկ եթե 26-ին լինի ընտրությունը, էլի մարդիկ սևեռվել են սև սպիտակի վրա, չնայած ես ասեմ, իմ կարծիքով շատ քիչ թվականակ է լինել ընտրությունների մասնակցության, ինչպես եւ վերջին, որտեղ մարդիկ հոգնել են այս նույն դաշտից, բայց այլ ընտրանք ինչ են թողում ձևավորվի, գնում են ընտրությունների այս ձևաչափով, եւ միանշանակ միջազգային երաշխավորողների մասին խոսք չկա, նույնիսկ ասում վավերացման, Ադրբեջանը միջանցք ուզելու է, թե չէ, Արծվաշենը մեզ փոխանակման ժամանակ այդ 3-ը կմնա, թե կփորձեն էլի միջանցքներ տավուշում ուզել։ Սրանք հարցեր են, որոնք այո չեն լսվում այս պահին, եւ ելի եմ կրկնում, մեծ փորձագետներ, իրավաբաններ, քարտեզագետներ, որոնք կարող են օգտակար լինել այս երկին, դուրս են մղված այսօր քաղաքական դաշտից, դա շատ սխալ է։ Շնորհակալ եմ Տիկին Դալաքյան, հիշեցնեմ, որ առաջին տաղավարում զրուցում էի քաղաքագետ Լիլիթ Դալաքյանի հետ։ Ուհ։